Թեղուտ գյուղի բնակիչ 6-ամյա Արևիկն ու իր ընկերները հավաքվել են դպրոցի բակում հարևան շնողի մշակույթի տուն գնալու համար։ Արևիկն իր կյանքում առաջին անգամ տիկնիկային ներկայացում տեսնելու հնարավորություն ունի։ Շատ ուրախացել եմ, որ գնալու եմ տիկնիկային թատրոն։ Երազում եմ, որ բոլոր երեխաները, նաև ես առողջ մնամ։ Արևիկից բացի շնողի մշակույթի տանը տիկնիկային ներկայացման ներկա գտնվելու համար շտապում են մեծից փոքր։ Ծնողներն ուրախ են, որ բացառիկ հնարավորություն են ձեռնվել իրենց երեխաներին։ Ուզում եմ գիտար ստանամ, միշտ նվագել են, տելևիզիով հավանել եմ։ Ունեմ իրավունք, որ ծնողներին ճանաչեմ։ Կուզենք, որ հաճախ կազմակերպի մեր մոտ այստեղի լավ ներկայացումներ։ Շնորհակալություն ենք հայտնում բոլորին, ովքեր կազմակերպել են այս ուրախությունը մեր երեխաների համար։ Շատ շնորհակալություն, որ այսպիսի մեր երեխաների համար այսպիսի թատրոն են բերում մեր շնող։ Մաղթում եմ առողջություն, համբերություն և ծնողներին լսող լինեն։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ մշակույթի տանը Աթաբեկ Խնկոյանին ապաստակի տնակը հեքիաթը ներկայացրին Վանաձորի քաղաքապետարանի տիկնիկային թատրոնի դերասանները։ Պաշտպանենք Թեղուտը հասարակական կազմակերպության Մանեզ բարեգործական հիմնադրամի Թեղուտ և Շնող համայնքապետարանների համագործակցությամբ այն իսկական նվերեր Թեղուտ և Շնող գյուղերի երեխաներին իրենց իրավունքների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը պաշտպանենք Թեղուտը հասարակական կազմակերպության համար առանձնահատուկ խորհուրդ ունի։ Այն, ինչ պիտի պաշտպանի հասարակական կազմակերպությունը, հենց այս երեխաների ապագանը, այս երեխաների բարեկեցիկ վայել ապագան։ Եվ միավորվեց, կարծես, երկու խորհուրդ, ՀԿ-ի կանոնադրական նպատակների հիմքում ընկած խորհուրդն ու միջազգային այս տոնի խորհուրդը։ Այդ էր հենց պատճառը, որ հասարակական կազմակերպությունը իր առաջին զանգվածային ակտիվությունը այս ճակատում սկսեց այս տիկնիկային թատրոնի ընտրված, ոչ պատահաբար ընտրված հենց այս ներկայացման ցուցադրումով, այս ներկայացումը երեխաներին նվիրելով։ Յուրաքանչյուր և տոնական օր և ընդհանրապես Մանեզ հիմնադրամը աշխատում է ինչ որ ձևով հանդես գալ, սատարելով որոշ խմբերի, որպեսզի մենք կարողանանք հանգիստը կազմակերպել մեր հանգիստը և ազգամբնակչության և հատկապես երեխաների։ Երեխաները մեր այսօրն են վաղը և ապագան, և մենք պարտավոր ենք բոլորս անել առավելագույնս, որպեսզի իրենք իրենց լավ զգան։ Ողջ ընթացքում երեխաները մեծ ոգևորությամբ ու հիացմունքով էին դիտում ներկայացումը։ Դապաստակնուս վերապրես աղվես իրար խագարում էր, տակրությամ սպասում է, որ տեղտեր վերջը իչ են լիրելու։ Շատ է տակրքիրա, ուշադրությամ նայում եմ և շատ հավանեց։ Ներկայացնում մեզ սովորեցնում է, մեկս մեկին հարգենք, սիրենք, ընդունենք մեր տուն։ Շնորհակալ եմ այս տիկնիկային թատրոն մեր գյուղ բերելու համար։ Ուզում եմ շնորհել Մանուկների միջազգային օրը արտիվ բոլոր երեխաներին։ Մենք այսօր հյուր ենք եկել Շնող գյուղ, մենք մարզի միակ տիկնիկային թատրոն ենք, մանկական թատրոն ենք, որ առաջներում շրջել ենք բոլոր մարզերում, եղել ենք անգամ Վրաստանի հայաբնակ վայրերում, հիմա մի քիչ ժամանակները փոխվել են, դժվար արդեն տեղիստեղ շարժվել։ Պարկ ասո այսօր հնարություն ստեղծվեց, որ մենք եկանք Հայաստանի հյուսային մարզերից մի գեղեցիկ գյուղում երեխաներին ուրախացնելու։ Պաշտպանենք Թեղուտը սոցիալ-տնտեսական բնապահպանական հասարակական կազմակերպության նախագահ Վահրամ Ավաքյանի խոսքով Թեղուտ և Շնող համայնքների մանուկների համար պատահական չէր ընտրվել այնպիսի ստեղծագործություն, որ նրանք ավելի պայծառ ու լավատես աչքերով նայեն ապագային, և ինչպես հեքիաթի վերջում ընկերությունն է ապագայի լավագույն երաշխավորը։ Արման Ուժնիազյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։